Ես գազու օգտագործեք մենակ ուրախության համար։ Մեկ էլ ժամանակի շուտ բերքը հանելու։ Պատմական պահ է։ Արմավիրի մարզի Արաքս համայնքի միանգամից 3 գյուղի գազաֆիկացման գործընթացն է մեկնարկում։ Պետություն համայնք համաֆինանսավորմամբ գյուղացիների վաղեմի երազանքն իրականություն է դառնում։ 926 միլիոն նախագծային արժեքով 2 ծրագրի արդյունքում 21 կիլոմետր 830 մետր երկարությամբ գազատար խողովակներ են անցկացվելու։ Արաքս, Մեծամոր, Հայկաշեն գյուղերն են մինչ օրս գազաֆիկացում գազ չեն ունեցել ընդհանրապես։ Մարդիկ առանց գազ պատկերացեք ինչ բարեկեցիկ կյանքի մասին է խոսքը։ Արաքսի համայնքապետարանը եւ անձամբ իմ կողմից շնորհավորում եմ այդ գյուղերի բնակիչներին մեկնարկի համար։ Ըստ նախագծի շինարարական աշխատանքները տևելու են ընդամենը 8 ամիս։ 17 կիլոմետր մոտավորապես սնող գազատարն է համայնքի Մեծամոր ու Արաքս գյուղերում, ամեն գյուղում 2 փողոցներում ցածր ճնշման գազատարը նաեւ նախատեսված։ Նախատեսված է միջին ճնշման գազատար եւ բարձր ճնշման գազատար ու գազաբաշխիչ կայան, որտեղ որ գազը արդեն ճնշումը կարգավորում է, միջին ճնշումը դառնում եւ սնումը արդեն համայնքի գյուղերին։ Գազակարգավորիչ կայանը եւս համայնքն է կառուցում, որի ընդհանուր թողունակությունը 10,000 խորանարդ է 1 ժամում։ Տարիներ շարունակ Գազպրոմը հրաժարվել է այս գյուղերի գազաֆիկացումից, պատճառաբանելով, որ ծախսածածկը նույնիսկ ապահովել հնարավոր չէ։ Միայն թե համայնքապետարանում այս տեսակետը չեն կիսում։ Հավաստիացնում եմ ձեզ, որ 3 գյուղերում էլ գյուղատնտեսությունը շատ լավ զարգացած է, ջերմատներ կան մեծ քանակությամբ, որը գազ լինելու դեպքում հնարավորություն կտա մարդկանց ավելի արագ եւ ավելի արդյունավետ աշխատել։ Արմավիրի մարզում գազաֆիկացման կարիք ունեցող գյուղեր դեռևս կան։ Քաղաքներում եւս չգազաֆիկացված թաղամասեր կան։ Ամեն բան իր ժամանակին, մարզպետ Դավիթ Խուդաթյանի խոսքերով, այս ծրագիրն ամենախոշորն ու նշանակալին է։ Սա գազաֆիկացման ամենամեծ ծրագիրն է, որը իրականացվում է մարզում, ընդհանուր 545 միլիոն դրամ արժեք ունի մրցույթային, նախագծային արժեքը շատ ավելի բարձր է եւ այստեղ էական խնայողություն ենք ունեցել մրցույթային պրոցեսում։ Արդյունքում 21 կիլոմետր գազաֆիկացման ցանց է կառուցվելու, որի ավարտը արդեն ցանցը շահագործման կանձնվի ընդամեն 8 ամիս հետո, եւ ես ընթացքում մենք այս ծրագիրը հաջողությամբ իրականացնելու պարագայում ձմռանը գյուղերը ամբողջությամբ գազաֆիկացված կլինեն։ Հանդիսավոր մեկնարկին սրտի թրթիրով սպասող գյուղացիներն ուրախ են, վերջապես իրենք էլ 21-րդ դարին համահունչ կեն ցախ կունենան։ Մեզ վերջապես հիշեցին, որ մենք կանք, դեռ կանք, քանի որ գազը առաջին կենսաօգտագործվող ապրանքն է։ Ես կասեի ապրանք, գազը ապրանք է, որովհետև անգազ լինելը դա հավասար է ոչինչ։ Ձեր կենցաղն առանց գազի ինչ տես։ Վայ, շատ վատ է եղել, ասի ջան, առանց կենցաղ, առանց գազ, դե պատկերացրեք, կինը առանց գազ ո՞նց կլինի։ Շատ վատ է եղել։ Ամեն մի այն շարժումը գազի հետ է կախված եղել, դրա համար էլ չենք կարողացել, խնդրել ենք, աղաչել ենք, ոչ մի կառավարության, ոչ մի անգամ կառավարությունը մեր ձայնը լսելի չի եղել, գյուղացուցայինը։ Արաքս, Հայկաշեն եւ Մեծամոր գյուղերում հիմնականում զբաղվում են ջերմատնային մշակաբույսերի աճեցմամբ։ Թե որքան բարդ է կյանքն առանց կապույտ վառելիքի, կարող ենք պատկերացնել յուրաքանչյուրս, իսկ թե որքանով է խոչընդոտում գազի բացակայությունը գյուղատնտեսությանը, Գայանե Մնացականյանը փաստերով է ցույց տալիս։ Ամենադժվարը մեր ջերմոսներում է, ցուրտ է լինում, աշխատում ես, բույսը լինում է մետրից ավել, մեկ էլ ցուրտը գալիս է, բոլորը ցտահարվում է։ 4 ջերմոցուն ենք, տանջում ենք ահավոր ձևով, շիշը խփում ենք, ցելաֆոնը քաշում ենք, նորից վրան տերմոզ ենք անում, որ այս բոլորը գազի շնորհով բոլորը պետքա հավաքենք։ Նույնիսկ լինում է ցեխորերին ցելաֆոնը քաշելուց ընկնում ենք, Ազիզ ջան, շատ դժվար է աշխատանքը առանց գազի։ Եկեք մի պահ պատկերացնենք, որ դուք ունեք մոտավորապես 4 այսպիսի ջերմատուն, եւ ամեն առավոտյան պետք է այս գործընթացը կրկնեք եւ փակեք նաեւ երեկոյան։ Համաձայնեք, հեշտ գործերից չէ։
Դժվարությունը դեռ մի կողմ, կենսատու վարելիքն այս դեպքում նաև գյուղատնտեսական արտադրանքի մրցունակությունն է ապահովում։ Ցածր ջերմաստիճանի պայմաններում բույսերը դանդաղ են աճում, ու մինչև օրինակ մեծամորցիները կսպասեն, որ կանաչին աճի, շուկա տանեն ու եկամուտ ստանան, հարևան գյուղի բնակիչները ջերուցվող ջերմատներում արագ բերք են ստանում և վաճառում անհամեմատ ավելի բարձր արժեքով։ Հիմա արդեն հանգիստ են, նախապատրաստական աշխատանքներն են կատարում, մինչև գազը հասնի տներին։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուշ։